Բարի օր, Արցախի հանգարանի եթերում կրկին խոհանոցային զրույցներն են։ Այսօր մենք հանդիպել ենք առաջարկելու ձեզ թեթև, այսպես նախաճաշ, դեսերտ, քանի որ կարծում եմ, որ ամառվա այս շոգ օրերին սա ձեզ անպայման պետք կգա։ Բացի այն, որ այսօր մեզ հետ միասին նոր բաղադրատոմս կսովորեք, նաև հետաքրքիր օրեր անցկացնենք մեր խոհանոցային զրույցների հետ, իսկ մենք այսօր կխոսենք շատ հետաքրքիր մի երևույթից, որը ամառվա այս օրերին շատ կարևոր է։ Ես ուզում եմ ձեզնից հարցնել. Սուրճ թե թեյ։ Եվ այս հրետորական հարցը ուղղվում է, կարծում եմ, թերևս նաև մեզ, չէ՞։ Այո։ Հիմա սուրճ թե թեյ։ Դե դու գիտես, սուրճ։ Ես սուրճը մեծ սիրահար եմ, բայց եկեք քննարկենք։ Հատկապես ամրանը հաստատ սուրճ, ձմրանը էլի ոչինչ, կարելի է մեկ-մեկ թեյ։ Ձմրանը թեյն ակտուալ է լինում, իսկ ամրանը աշխատել է իմ կարծիքով թեյ միայն երեկոյան զով պահերին։ Թեպետ ասում են, որ ամրանը շուտին ասում է, որ պետք է աշխատել։ Այո։ Մենք այսօր ունենք շոկից պաշտպանվելու համար մի ռոպեին ավերջացնեմ խոսքս հետո։ Նաև այսպես թեյն է շատ օգնում տաք երկրներում, մենք գիտենք, որ հաճախ են օգտագործում թեյը, որ մարմնի ջերմաստիճանը բարձրացնում է եւ դու դրսի շոկը չես ստացում։ Իդեպ չես մտածել տաք երկրների մասին։ Դրա մասին չեմ սիրում տաք երկրները։ Ասենք հեռուստադիտողին, որ այսօր դեսերտ ենք պատրաստելու, ավելի հեշտ, ավելի, որը կարելի է պատրաստել 5 րոպեում, մենք 5 րոպեում կպատրաստենք, բայց մի այդքան էլ կխոսենք դեսերտենի։ Իսկ մինչ Ինան մանրացնում է թխվածքա բլիթները պատրաստի, ես պատրաստեմ, այսպես ասած, սերուցքը։ Սերուցքը, այո, մեզ պետք է խտած շատ կաց եւ սերուցք։ Սրանք պիտի խառնենք ու մի լավ հարենք։ Ինֆրեշի մասին ոչ ոք չի ասելու, ու դա թողնում ենք։ Ես պիտի ներկայացնեմ։ Մենք այս հետաքրքիր գեղեցիկ դեսերտը կմատուցենք ֆրեշով։ Իմ կողմից ինչպես միշտ ֆրեշ։ Եվ իհարկե նաև մի բաժակ սուրճով, ինչին ես անհամբերությամբ սպասում եմ։ Պաստորեն նարեն սուրճ։ Ես ասում եմ չամ թեյ։ Իսկ դու Սյուզի, ես առավոտյան սիրում եմ սուրճ, որտեղ միայն սուրճն է օգնում, որպեսզի կարողանամ աշխատանքի անցնել։ Աղջիկներ, ես ուզում եմ այստեղ միքսերը միացնել։ Ոչինչ, թողնում ենք։ Թողնում եք։ Դե գնացինք։ Ես այստեղ պիտի հարեմ այնքան, ինչեւ որ բավական թանձր ստացվի մեր միջուկը։ Իսկ դուք փորձել եք երբևէ խնձորով եւ գազարով ֆրեշ։ Իմ ամենասիրելի համադրությունն է դա, գազարով եւ տաղար համադրությունն է, ես ասեի։ Հիմա իսկական աղմուկ է լինելու մեր խոհանոցում։ Հիմա դուք կմիանաք աղմուկի։ Այո, փաստորեն ամենաանաղմկոտ այս պահին ես եմ։ Դե, ահա եւ մեր ֆրեշի համար ամեն ինչ պատրաստ է, ինչպես տեսաք, 1 գազար եւ 2 խնձոր ենք կտրտել ֆրեշի համար, եթե կցանկանաք, նաեւ կարելի է մի փոքր մի քանի կտոր կիտրոն ավելացնել ու ցանկության դեպքում 2 գդալ, այո, շաքարավազ, բայց որպեսզի զրույցը չխանգարենք, խոհարոցին սկսենք աղմուկի առաջ դու ես խանգարում ես։ Մի աղմկոտ հատված ավարտեցինք, այս պահին ձևավորում ենք դեսերտը։ Քիչ հետո այո, ես միացնեմ ֆրեշը եւ արդեն հյուրին կմատուցենք պատրաստի։ Բայց պիտի ավելացնենք, որ շնորհակալություն ենք հայտնում Իսրայել օրի ռեստորանին մեզ այս հարմարավետ խոհանոց տրամադրելու համար եւ ոչ մի բան, գնա գործի։ Ես այս պայն անելիք չունեմ, փաստորեն ֆրեշը պիտի պատրաստվի։ Ես կավելացեմ, ուրեմն սերուցքը, իմիս ձեռքով պատրաստած։ Սերուցքը, այո։ Ահա։ Իդեպ մենք սուրճի եւ թեյի մասին էինք խոսում։ Այո, եւ ուզենք, որ մեր հյուրին, մեր հյուրը սուրճի այսպես երկրպագու է եւ մենք նրան սիրահար ենք, ինչպես ասում։ Եվ մենք նրան չենք հիասթափեցնի։ Կարծում եմ սրանից հետո արժե
Ելակ անկախ նրանից հյուրը սուրճի սիրահար է թե ոչ, հրաժարվելը անընդունելի էր, այո, եթե սուրճից հրաժարվում ես, ուրեմն չես հարգում տվյալ ընտանիքի ավանդույթներ։ Դե եթե սուրճից է խոսում, որովհետև եթե լավ հյուր է գալիս, առաջին հերթին մենք սուրճ ենք առաջարկում։ Ես կասեմ, եթե առհասարակ հյուր է գալիս, Ղարաբաղում սուրճ են առաջարկում, արդեն սուրճի մեջ մեկ կարտոֆիլ, հա, դա արցախյան տարբերակն է սուրճը։ Այդպիսի անեկդոտ էլ կա, չէ, որ մի կարտոֆիլ ավելացրեք, որտեղ հաճախ են սուրճը, որտեղ մտնում է սուրճը։ Դե եթե հասկացա, որ կոնտակտի կամրան է սուրճ խմելու, ասեք ինչ սուրճ եք նախընտրում։ Ես սև դառը, բայց ինչպիսի, ես օրինակ արաբիկա կամ… Ես եմ նախընտրում եմ սառը սուրճ, լուծովի սուրճի բոլոր տեսակները, այո։ Իսկ որ ասում են սուրճը շատ խմելը վտանգավոր է, ճնշում է բարձրացնում։ Դե կարծում եմ առհասարակ ամեն ինչի չափավորն է լավ։ Թեի դեպքում հետաքրքիր է, չկա նման սահմանափակում։ Ես թվում է կլինի, եթե ուրցով շատ թեյ խմենք, բնականաբար ճնշում իջնում է։ Եթե խոտաբույսերով շատ թեյ խմենք, կրկին ճնշում իջնում է։ Ինչ եք ասում։ Համատացինք բնության գրկում, բնության խոտաբույսերով։ Մի խոսքով, սուրճ թե, թեյ ընտրեք ինքներդ։ Կարևոր միջավայրն է, թե ում հետ պետք է խմել։ Եվ հոգեվիճակը, եթե ձեր տրամադրությունը բարձր է, ապա ինքն պետք է հոգեվիճակը։ Կապ չունի, սուրճ եք խմում, պարզապես ջուր, թեյ եւ այլն։ Այո։ Բաց չէր լինի այս բանին, սարենք, զովացուցիչ բան խմել, Սյուզի։ Ես հետաքրքիր բան կարող եմ։ Ես կարող եմ ձեզ հյուրասիրել։ Այո, հենց դա եմ ես ակնարկում։ Ես առաջարկում եմ սրացով ձևավորել։ Առաջարկիչ և ձևավորիր, ինչպես առաջարկում ես, այդպես էլ ձևավորիր։ Դե։ Ամենակարևոր երևակայությունն է խոհանոցում, սա է կարելի մի հատ այսպես ամբողջական դնել, ինչ ես կարծում։ Իսկ ես կարծում եմ, որ կարող եմ այսպես Նույնիսկ կարելի է… Իսկ ես կարծում եմ, որ կարելի է պարզապես ավերսնել և ուտել։ Դրա ժամանակն էլ կգա հաստատ։ Ավելի հետաքրքիր է կայթակը։ Ահա և վերջ։ Ահա և վերջ։ Մեր դեսերտը պատրաստեք մեր հյուրի հետ։ Հա, մենք պետք է տեղափոխենք սառնարանսը, չմոռանանք ասել։ Այո, սառնարանը տեղափոխում և հանդիպում ենք սեղանի շուրջ ընդամենը րոպեներ հետո։ Գնացինք։ Հանոցային աղմուկից տեղափոխվել ենք բացօթյա տաղավար և մենք մենակ չենք, մեր հյուրն այս պահին մեզ միացել։ Այսպես և այսպես Լիլիթ Խաչատուրյան, ճանապարհորդող բլոգեր, կարծում եմ շատ հետաքրքիր զրույց եմ մեզ խոսում, անավանդ որ Լիլիթը այսպես շատ հաճախ է լինում Արցախում ու ճանապարհորդում է շատ, գուցե պատմի այնպիսի բաներ, որ մենք հենց Արցախում չգիտեինք։ Հյուրասիրվեք մեր այս դեսերտով, մեր ֆրեշով Սյուզի պատրաստած։ Այնքան դժվարությամբ է պատրաստած։ Եվ թարմանալու համար սուրճ։ Լիլի ջան, ողջույն։ Դու սիրում ես ճանապարհորդել ու հետաքրքիր է կարծում նաև աղջիկներին, հա, ինչից սկսվեց այդ գաղափարի իրականացումը։ Ինչու որոշեցիր ճանապարհորդել, ուր ես լինում, ինչ ես տեսնում։ Եվ ամսուկ դա երազանքի ճանապարհ էր։ Ճանապարհորդական բլոգ արդեն վարում եմ մոտ 1 տարի։ Դրանից առաջ ունեի բլոգ, բայց հարցազրույցների ֆորմատ էր, հայտնի մարդկանց հետ, մի քիչ այսպես ասած էքսկլյուզիվ տարբերակով, որից հետո ընդունվեցի Զբոսաշրջության պետական կոմիտե, դադարեցրեցի բլոգը և դուրս եկա, արդեն հասկացա, թե ինչ եմ ցանկանում, որովհետև նաև կոմիտեի աշխատելու ընթացքում հասկացա, մենք խնդիր ունենք ներքին զբոսաշրջության, մենք ինքներս չենք ճանաչում Հայաստանը և Արցախը և մեծ բաց ունենք, ճիշտ է, աշխատում են պետական այրերը, բայց կարծում եմ կողքից մասնավոր հոտվածները ծածրծակ դնավ չեն խանգարի։ Այո, ճանապարհորդում եմ Հայաստանում, Արցախում, գնում եմ շատ հետաքրքիր գյուղեր, արդեն նաև սահմանամերձ գյուղեր։ Հետաքրքիր է, ինչու սահմանամերձ։ Իրական կյանքը սկսվում է սահմանից։
Ինչ է դու տեսնում սահմանը։ Համոզվել ես փորձով։ Փորձով եմ համոզվել, այնտեղ կյանքը իրական է, Հայաստանը կամ Արցախը հենց սկսվում է այնտեղից, մարդիկ շատ այլ են, ավելի դրական են, ավելի միասնական են ու ավելի մեծ ընտանիքի են նման։ Առաջի ճանապարհորդությունը սահմանապահ, ու նաև չեմ կարող ասել սահմանամերձ, որտեղ իրականում նրանք սահմանապահ են, իհարկե։ Այո, սահմանն էլ հենց այնտեղի բնակիչն է, գնացի Բերքաբեր, Բերքաբերը բացահայտեցի ու փոխվեց նաև իմ, այսպես ասած, հայացքը սահմանամերձ գյուղերի նկատմամբ։ Կան հետաքրքիր նախաձեռնություններ սահմաններում, որոնց մասին մենք գրեթե ոչինչ չգիտենք, կան հետաքրքիր մարդիկ, կան հետաքրքիր, այսպես ասած, պատմություններ, որոնց մասին կարծում եմ պետք է գնալ, գրել ու բացահայտել, որտեղ շատ դեպքերում մենք ապրում ենք մի վայրում, բայց չենք տիրապետում մեր սահմանում կատարվող իրադարձությունը և իրականությանը, ինչը նաև կարելի ասել մեզ թուլացնում է որպես քաղաքացի։ Բերքաբերում կան մարդիկ, ովքեր արտահանում են մեղր, արտահանում են կարալյոգի չիր, չորացած ձուկ են, այսպես ասած արտահանում, այո, handmade խաղալիքներ, որոնք մեծ, այսպես ասած, պահանջարկ ունեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այ քեզ ման։ Այո։ Լիլիթ, հետաքրքիր է, ինչու այդպես երիտասարդ աղջիկը որոշեց պտտվել աշխարհով, մեկ Արցախով, Հայաստանով, մեկ ինչու։ Միգուցե այս կերպն է ճանաչում եմ ինձ, որովհետև միջև ճանապարհորդությունը այլ մարդ է, ճանապարհորդությունից հետո։ Ինչ բացահայտեցիք ձեր մեջ։ Իրականությունը, որովհետև ես շատ այլ իրականությամբ էի ապրում, որը միգուցե չէր համապատասխանում իրական իրականությանը։ Իսկ համարձակությունը պետք բլոգեր լինելու կամ ձեր ընտրած ճանապարհը անցնելու համար։ Յուրաքանչյուր գործում համարձակություն պետք է, որտեղ համարձակությունը կարծում եմ գործի կեսն է, բայց ցանկացած աշխատանք աշխատասիրություն է պահանջում, եթե դու աշխատասեր ես, ապա կարող ես կյանքում շատ մեծ բաների հասնել, կամ եթե մեծ բաների չհասնես, ապա կարող ես խելացի ապրել։ Գիտեք, այսօր շատերը բլոգեր դառնում են պարզապես մոդայիկ լինելու համար, մոդայիկ երևալու համար։ Ինչու ոմանց համար նաև աշխատելու, նաև վաստակելու միջոց է։ Իհարկե, եւ ված չեմ վաստակում։ Կան շատ բլոգերներ, կան շատ ուղղվածություններ բլոգերի, ես ինքս վաստակում եմ։ Ես առաջարկում եմ, քանի սառն է մեր դեսերտը։ Շատ լավ, փորձեմ, իսկ անունը երբեմ ես ասելու։ Կարող եք հենց հիմա։ Եթե հենց հիմա պատրաստ։ Այո։ Քանի որ ես ինչպես հասկացանք, ծանոթ եք մեր հաղորդման ֆորմատին։ Այո, այո, ու քանի որ շատ ցնցին ականատեսեի, թե ինչպես էլ պատրաստում այս գեղեցիկ ու հիանալի դեսերտը, անունը կգրի, այսպես ասած, խառնաշփոթ, գեղեցիկ խառնաշփոթ, որտեղ ես նստած եմ գեղեցիկ երեք աղջիկների հետ, ովքեր խառնաշփոթով պատրաստում են շատ համեղ դեսերտ։ Եվ խառնաշփոթ հարցեր են դառնում։ Այո, եւ խառնաշփոթ։ Լիլիթ, իսկ Արցախում ինչ բացահայտեցիք ձեզ համար։ Մինչ այս ճանապարհորդությունը էլի եկել ամեն անգամ նոր բան է հաճախել իմ Արցախում, եւ եթե ես չեմ սխալվում, Շուշիին է սիրահարված, որովհետեւ անընդհատ կարդալով բլոգում տեղադրված նյութերը, Շուշիի նյութերը առանձնանում են սենց տեսակ։ Շուշիի մեջ ոգի կա, Շուշիի մեջ կա ադրենալին, ու Շուշին շատ բացահայտելու տեղ կունենա գրեթե միշտ ինձ համար։ Երկու օր առաջ Շուշիում էի ու կարելի ասել walking tour, հա, քայլարշավային tour էի կազմակերպել ինձ համար, մոտ 5 ժամ տենց շրջեցի Շուշիում։ Իմ ամենասիրելի վայրը նարե, ինչպես միշտ կմնա ռեալական ուսումնարանը։ Ուսումնարանը, որտեղ շատ հետաքրքիր սենց էմոցիոնալ կապ ունեմ այդ շենքի հետ։ Առհասարակ Արցախ գալիս եմ ամիսը մեկ անգամ կամ ավելի հաճախ, աշխատանքն է այստեղ վերում, նաև իմ արմատները, այո, պապայիս մայրը արմատներով Արցախից է, ու այս տարի ես վերջապես Արցախի միշտ հարցնում է որ շրջանից։ Մարտակերտ, Մադավիս, Մարտակերտ, Մադավիս։ Այո, եւ այս տարի ես կարողացա գնալ ու տեսնել տատիկիս բնակավայրը, այն մասը, ինչը կարելի ասել մնացել է, որովհետեւ պատերազմից հետո որոշակի հա փոփոխությունների է ենթարկվել, ու մի հատ շատ հետաքրքիր էմոցիոնալ պորտկում ունեցա, որովհետեւ հաստորեն դուք մեր ձորակից եք։ Այո, այո, այո։ Ուրանց այդ մատա մատաղից գնացիք միայն ձեր արմատների հետևից, թե նաև աշխատանքը տարավ ինձ, որովհետև ես Արցախի սահման որպես
Արցախի սահման նաև կարողացա գնալ Թալիշ ու շատ սենց տարօրինակ կարելի ասել սրտիցս մի փոքրիկ հատված փոխվեց, որովհետև իրականությունը այնտեղ շատ ուրիշ էր, նախ բնությունն էր հրաշալի ու ես այնտեղ տեսա կանաչի բոլոր երանգները, գարնանն էր դա, արտակարգեր։ Մոխրագույնի 50 երանգների փոխարեն։ Կանաչի երանգները ու այո, ցավալի էր, որ վերաբնակեցման փուլում է, բայց թե ինչպես ընթացք ստանա, մենք ոչ մեկս չենք կարող ասել, որտեղ իրականում պատերազմական իրավիճակ ու ամեն րոպե կարող ինչ-որ մի բան ունեն, բայց հարկ աստծո դեռ ամեն ինչ նորմալ է ու հուսով եմ ոչինչ տենց չի լինի։ Արցախը ամեն այցելությունից իր հետ մեկտեղ ինձ բերում են նոր բացահայտումներ, շատ դեպքերում նույն վայրը գնալուց նոր բաներ են բացահայտում, բայց այս անգամ հասցրեցին նաև նեմ ծակուրի վանքում։ Ինքը շատ սիրում փոքրիկ, այո, հրաշք մի վայր, նոր այցելությունս տեղ է եղել և հունոտի կիրճը մի քիչ ամբողջությամբ, որովհետև միայն գնացել էի Մամրոտ քարի մոտ, բայց այս անգամ կարողացա այսպես ասած ուղությունս փոխել դեպի յուղ, յուղեն ասում։ Գաբրիելի, ինչ ես կարծում, այ քո պրոդուկտի առաքելությունը ո՞րն է, քո բլոգը ինչ է պատմում։ Ճանաչելությունը, Արցախի և Հայաստանի ճանաչելությունը։ Ինչպես են արձագանքում, ինչպես են ասպես ընդունում քո։ Դեռ բացասական կարծիքներ չեմ լսել, շատ հետաքրքիր նաև առաջարկներ եմ ստանում, որտեղ մարդիկ կան, որ պարզում է ամբողջությամբ են բլոգիս հետևում, մի աղջիկ էր ինձ գրել, ասեց շնորհակալություն բլոգի համար, մեկ ամսվա ընթացքում հասցրել եմ բոլոր նյութերը կարդամ, բայց շատ եմ խնդրում, քանի որ ես ինքս ճանապարհորդում եմ և քայլ արշավի մեծ սիրահար եմ, կխնդրեի, որպեսզի քայլ արշավի երթուղիները նաև ներկայացնես, ու քանի որ ես Արցախում էի, գնացի հունոտի կիրճ, ու հեսա շատ շուտով հունոտի կիրճ։ Հատուկ այդ ընթերցողի համար, քանի հետևորդում եք, և ինչ ժամկետը կդժվարանամ ասեմ, բայց այսօրվա դրությամբ մեկ ամսվա ընթացքում 13-ից մինչև 17,000 ընթերցող եմ ունենում, ու քանի որ արդեն նաև ունեմ անգլերեն լեզու, սահմանը մի քիչ ավելի է մեծացել, ու ոչ միայն Հայաստանում, Սփյուռքում և հա Արցախում են ընթերցողները, այլ նաև արդեն օտարերկրացիներին են, որտեղ նաև օտարերկրացիներից էլ եմ հետաքրքիր կարծիքներ ստանում, ու նաև կան առաջարկներ, որ գանք խնդրում ենք մեզ հետ շուրջիր։ Ի դեպ, արտասահմանում ճանապարհորդելու արդեն ինչ-որ հեռանկար չես դիտարկում։ Ոչ, որովհետև իմ անելիքները Հայաստանում և Արցախում բավականին շատ մեծ են, ու այո, ես կրկին մի երկու օր առաջ նման հարց եմ ստացել, չէ, չեմ էլ պատրաստվում գնամ Հայաստանում, որովհետև եթե 7 օրը ես պիտի գնամ Հայաստանում, ավելի վատ 7 օրը ես բացահայտեմ Հայաստանում։ Չէ, նկատի ունեմ ճանապարհորդել դրսում ու ճանապարհորդական այդ առաջարկներ լինեն, իհարկե, որովհետև մի քանի նման առաջարկ եղել են, բայց հիմա չեմ ուզում դրսի շուկայի վրա աշխատել, քանի որ դեռ ունեմ ներքինի հետ, այսպես ասած, աշխատանքներ։ Ի դեպ, Լիլիթի նյութերը ընթերցելիս ջերմուկի մասին էր գրել Լիլիթը, ու հետաքրքիրն այն է, որ ավտոստոպով է երթևեկում և այլն, այսինքն թե ինչքան ավելի հնարավորն ես քիչ միջոցներով կարելի է հասնել ու որտեղ մնալ և այլն, ու ջերմուկն այնպես էր ներկայացրել Լիլիթը, որ ես հերթական անգամ սիրահարվեցի ինձ ընդամայրին։ Ես շատ էսպես ես կարծում եմ ռիշի աչքով ավելի օտարներն էլ Արցախը այդպես կսիրեն հենց ձեր հոդվածների, նյութերի միջոցով։ Շնորհակալություն։ Այնուամենայնիվ, ապագայում ինչպիսին ես տեսնում, որտեղ ես տեսնում քեզ, հա, զբաղվածության առումով դեռ շարունակելու ես այս գործունեությունը։ Ապագայում կշարունակեմ։ Դու կրթությամբ կնարես լրագրող։ Ես լրագրող եմ ու հնարավոր է ինքը մի քիչ այլ զարգացում ստանա, միգուցե արդեն հեռուստատեսային կամ ռադիո տարբերակով, որովհետև ինքը դեռ զարգանալու տեղեր ունի, ու երբ ես այսպես ասած մտածում եմ զբոսաշրջային, հա, բլոգի մասին, դա հենց առաջի կետում է, որտեղ միգուցե նաև լինեն հետո վիդեո տարբերակներ, ու ոչ թե արդեն ինչ-որ հետաքրքիր պատմություն է, ոչ թե տարածքի մասին, այլ մեր հայկական ավանդույթներ, սովորույթներ, միգուցե հենց խոհանոցից ինչ-որ հատվածներ, բայց հա ինքը շարունակվելու է, ինքը դեռ շատ զարգանալու տեղեր ունի։ Ու կավելանա խորագրեր, այս տարի ես ավելացրեցի այդ սահմանին, որ շրջում եմ սահմանապահ գյուղերում, ու միգուցե մոտ ապագայում ևս ինչ-որ մի քանի հետաքրքիր բաներ առաջարկեմ։ Լիլիթ, ի դեպ, շատ եմ ուզում մի փոքր պատմես նաև քո պապայի մասին, հայրիկիդ մասին։ Գուցե շատերի համար բացահայտում լինի դա։ Հայրս Արտավազդ Խաչատուրյանն է, կինոօպերատոր, ով նաև Արցախի 88
թվականի շարժմանը մասնակցել է որպես հաստավավերագրող կինոօպերատոր եւ կարելի ասել զինվոր, որտեղ բոլորը գիտեն, որ մարտի դաշտում հնարավոր չի միայն նկարել։ Իմ տեսակով շատ նման եմ իրան ու միգուցե դրա համար եմ դժվարանում իրան մասին խոսել, որովհետև ինքը ինձ համար վառ օրինակ է իրական ու ճիշտ մարդ լինելու։ Շատ դեպքերում ես շատ տակարյուն եմ ու երբ փորձում եմ իմ ձևերով հարցը լուծել, ստոպ եմ տալիս ու մտածում եմ, իսկ ինչպես կլուծել այդ հարցը պապան, ու հասկանում եմ, որ շատ տարբեր ու ինքը իմ ավակ ընկերն է, որտեղ այո, իմ հայրն է, բայց նաև շատ այնպես հավատարի մարդ, ավակ ընկեր, որ շատ դեպքերում հայկական ընտանիքներում, հա, հայր աղջիկ հարաբերություններում կարելի է չհանդիպել, որովհետև մի քիչ հայրը ու աղջիկը ավելի տենց զուսպ են, չէ՞։ Թեպետ ասում են, որ հոր համար միշտ աղջիկը ավելի ուրիշ է լինում, չէ՞։ Հավանաբար նա է ազդել ձեր այս հասկանքին, հա։ Իսկ տեսակով ավելի շատ ինչպեսին է։ Քո այս աշխատանք քեզ ավելի բաց դարձրեց, ավելի շփվող մարդկանց հետ։ Շփվող, նաև հասկացող, որտեղ շատ դեպքերում մենք գնում ենք ինչ-որ մի տեղ, ունենք մեծ ակնկալիքներ, բայց նաև պետք է հասկանալ, որ միշտ չի, որ այդ ակնկալիքները պիտի, այսպես ասած, քեզ գողացնեն ու բավարարեն, որովհետև եթե իմ իրականությունը մի քիչ այլ է ու ես կյանքում ունեմ շատ այլ խնդիրներ, շատ դեպքերում, ասենք, դիմացինիս կյանքի խնդիրներն այլ են ու շատ հնարավոր է ինքը իմ հավեսը նաև չունենա։ Պիտի այդ ամեն ինչը հասկանաս ու պահանջելուց հասկանաս, ու ինձ էս ինչ պահանջում։ Երևի այդքանը։ Երբևէ մտածել ես, որ քո ապագան Արցախում է լինել։ Այո։ Ինչու՞ չէ։ Ինչու՞ ոչ։ Այնպես որ աղջիկներ, ասենք, ես չեմ տարանջատում Հայաստանը Արցախից ու իրականում բացարձակ քիչ չեմ տեսնում։ Նարին, ոչ, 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 գաստիկ բացեի, այո, ուզում եի ասել, որ Լիլիթ ամուսնացած չէ եւ մենք այսպես Արցախի համապատասխան գտնում Լիլիթ, ֆնդրում եմ։ Շնորհակալություն, ինձ թվում է հաջորդ այցս ես կտրամադրեմ այդ խոհանոց, սիրում ես։ Խոհանոց սիրում եմ, բայց խափեմ, որ ասեմ, շատ ժամանակ եմ տրամադրում, որովհետեւ իրականում տանն եմ շատ քիչ լինում, իսկ տանը մայրս ինձ ձերբազատել է խոհանոցային խնդիրներից ու առհասարակ տան, հա, այսպես ասած, խնդիրներից։ Սիրում եմ իմպրովիզներ անել, բայց դա կլինի երևի ամիսը մի անգամ կամ երկու ամիսը մեկ, չեմ խափում շատ անկեղծ եմ, բայց սիրում եմ համեղ նաև ուտել, սիրում եմ գունային համադրություններ, ավելի շատ, եթե նախկինում սիրում էի թթու, հիմա նախընտրությունը քաղցին եմ տալիս։ Ենթադրում եմ նաև Արցախի ուտեստնայինակ սիրահարվել, այո, ու ցանկացած տեղ, եթե ես ճանապարհում եմ, ուտեստներ քեզ համար բացահայտում եղել որպես այդպեսին այդ ճանապարհությունների ընթացքում։ Սիսիանում փորձեցի քյալագյոշ, որը ինձ համար բացահայտում էր, ես իրան մի քիչ նմանացրեցի մեր, այսպես ասած, խաշին, բայց մատուցման ձևով, բայց ինքը հետաքրքիր էր, սպասի, խաշի, հա։ Իմ արմատները Սիսիանից են, դրա համար ինձ համար հարազատը նորություն չի, հա։ Դե ամեն անգամ, երբ ունեմ Արցախում պարտադիր դիժնգյալով հաց ու տեղ, նաև բացահայտել եմ կուրկուտ, հա, կուրկուտ, կուրկուտ, ու նաև իմացա, որ տարբեր մսերով եք դուք պատրաստում։ Հիմնականում խոսի, հա, հիմնականում խոսի։ Լավ, իսկ քիչ առաջ աղջիկների հետ խոհանոցում խոսում էինք ամառվա այս տապին, ինչ ամպել, սուրճ, թեյ, ինչն է սիրում, ինչ ձևով եւ ընդհանրապես ինչպես է սպասում ամառվա շոգի ջուր։ Իմ նախընտրելի խմիչքը ջուրն է, բայց իհարկե նաեւ կա առօրյայում եւ սուրճ եւ թեյ, բայց նախընտրությունը ջուրն է եւ բնական քամված սյութերին, որովհետեւ իրականում փորձում եմ առողջ ապրելակերպի ջատագով լինել ու ավելին Արցախում նաեւ առավոտները հասցնեմ մի փոքր պիտաչոկում վազել։ Շատ լավ։ Մենք շարունակենք։ Ես որ կշարունակեմ հետ։ Մենք նույնպես խոստանում ենք հետևել, գուցե ինչ-որտեղ նաև նորովի բացահայտել, այո, հորապարակումների միջոցով նորովի բացահայտել Արցախը։ Քո աշխատանքներին հաջողություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք, որ այս հաջելի զրույցում այս պարտիվեցի եւ հեռուստադիտողին այլ այսպես առօրյայս կտրվելու առիթ տվեցինք։ Ինչպես Լիլիթն է անում, շրջում ենք Արցախով, ճանաչում ենք Արցախը եւ բացահայտում ենք Արցախը։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից։ Հաջողություն։